Այժմ ես մասնակցում եմ մարտահրավեր ծրագրին, ընդգրկեցին սայլակավոր մարդկանց, որ կարողանան տեսնել իրոք սայլակավոր մարդը կարող է ինքնուրույն ապրել, ինքնուրույն դրսևորել եւ այն ծրագրերը, այն առաջադրանքները, որ տրվում է իրենց կարող են իրենք լիարժեք ձևով կատարել։ Եվ կարող եմ ասել, որ ստացվում է, ուղղակի շատ ժամանակ մենք ինքներս մեր հնարավորությունների վրա կասկածում ենք, բայց բանից պարզվում է, որ ավելին կարող ենք անել, քան պատկերացնում ենք։ Կհաղթահարենք ամեն ինչ, որպեսզի բոլորը տեսնեն եւ հասկանան, որ մենք է կարող ենք։ Ինձ համար շատ հեշտ էր անել բոլոր հանձնարարությունները։ Ծրագրին մասնակցել եմ, որպեսզի ծանոթանամ, ինչա կատարվում ընդհանրապես մնացած բոլոր մարդկանց կյանքում, ովքեր ունեն նույն խնդիրը, ինչ որ ես։ Ասեմ, որ շատ հետաքրքիր է անցնում ու ամենակարևորը շատ մեծ գործ է արվում հաշմանդամություն ունեցող մարդկանց համար, հենց թեկուզ այն, որ այսօր սահմանափակ կարողություններ ունեցող մարդիկ զրկված են շատ ու շատ հանգստյան տներ գնալուց, հնարավորությունների պակասից, իսկ այս ծրագիրը կոնկրետ նպաստում է նրան, որ նրանք կարողանան լինել միասին, ստանալ հոգևոր եւ մարմնական օգնություն եւ ամենակարևորը, որ նրանք հավատան իրենց ուժերին։ Նմանատիպ ծրագրերը անհրաժեշտություն են։ Այս ամեն ինչը օգնում է շրջապատ միջավայր ձեռք բերելու, կոմպլեքսների ձեռքազատվելու ու առհասարակ բնություն, հանգիստ, մարդկություն, հոգևոր թեմաներ, Աստծուն մոտենալու քայլեր, ինչը որ բոլորիս անհրաժեշտ է։ Երբ որ գալիս էի այստեղ, մտածում էի, թե ինչպես կարող եմ շփվել այդ մարդկանց հետ, ինչ եզրեր կարող եմ գտնել նրանց հետ շփվելու, ու զարմանալին ու հետաքրքիրն այն էր, որ հենց նրանք գտան այդ եզրերն ինձ հետ շփվելու։ Ինձ թվում է նաև մեր ընկերությունը չի մնա միայն Ծաղկաձորում, կունենանք նաև ընկերական հավաքույթներ ու հավաքներ նաև Երևանում։ Ես բոլորին շատ արդեն սիրում եմ ու հուսամ մեր ընկերությունը կշարունակվի դեռ երկար տարիներ։ Ես հաղթահարեցի այն հոգեբանական իմ վիճակը, որը ես հաղթահարեցի նրանց հետ շփում հաստատելու շնորհիվ, որ ես չունեի փորձ կոնկրետ սայլակավոր մարդկանց հետ շփման։ Երբ որ հասկացա, որ ստացվեց իմ մոտ, ես համարեցի, որ ես այդ մարտահրավերը հաղթահարել եմ ու պատրաստ եմ նորից հետագա ծրագրերում եւս մասնակից լինել։ Ճակատագրից չենք բողոքում, այս է մեր բախտն է, եթե փակվենք սենյակներում, ոչ լավ ալնելու, ոչ վատ ալնելու, պետք է դուրս գանք, աշխույժ, մանկանք, չուփենք մեր նմանների, ձեր նմանների հետ, շնորհակալություն ձեզնից, որ նման բաներ եք կազմակերպում, որ մնացինք սենյակում, ինչն է փոխվելու, ոչ քայլելու ենք, ոչ էլ, ճոպանուղին նստանք առաջի անգամներ, շնորհակալություն։ Այսօր ես առաջի անգամ նստել եմ ճոպանուղի, շատ վախենալու էր։ Քանի որ ես շատ եմ վախենում բարձրությունից։ Իդեպ դա անակնկալ էր, մինչ գալու պահը չենք իմացել ուր ենք գալիս, պարզվեց, որ պիտի ճոպանուղի նստենք։ Շատ հետաքրքիր էր, առաջին անգամ էի նստում ճոպանուղի եւ
ադրենալինը միանգամից բարձրացրեց, շատ հետաքրքիր էր։ Այսօր ունեցել ենք հանդիպում տրեյնինգի ձևով երիտասարդների հետ, որի ընթացքում երիտասարդները բավականին ակտիվ էին, մասնակցում, շատ հետաքրքիր էր իրենց հետ, շատ լավ օր անցկացրեցինք, մի քանի ժամ, շատ հագեցած ծրագրով հանդիպում ունեցանք իրենց հետ։ Շատ հետաքրքիր էր Արփինեի հետ հանդիպումը, նորից կուզենայի եւ հետաքրքիր էր մարդկանց ծանոթանալ, տենալ, ով ոնց է մտածում, ինչերի միջով է անձը։ Также проходят здесь лекции каждый день, и спортивные игры, ориентирование, свободное время, плавание в бассейне, и люди общаются, также просмотр интересных всяких видеороликов, также ручной труд, что очень хорошо для мелкой моторики, то есть для людей с проблемами здоровья это очень хорошая возможность. Շատ հրաշալի ծրագիր է եւ շատ ողջունելի, որովհետեւ այսօր ասես հաշմանդամները մի տեսակ անտեսված է հասարակության կողմից, որովհետեւ իրենք ունեն որոշակի խնդիրներ, իրենք ունեն խնդիր տեղափոխվելու, զրուցելու եւ այլն։ Բաներ, որոնք որ այսօր մի տեսակ մեկուսացնում են հաշմանդամին հասարակության մնացած անդամներից։ Եվ այս ծրագիրը առիթ էր, որպեսզի առաջին հերթին իրենք տեսնեմ, որ ինձ մասին հիշող կա, նրանց մասին հոգ տանող կա, եւ այս տեսակ միջոցառումներն ու ծրագրերը խթանում են հենց որ նրանց մեջ արտանա հոգեվոր այդ արթուն վիճակը եւ նրանք հասկանան, որ Աստված բոլորին է սիրում, առաջին հերթին նրանց, եւ նրանք որովհետեւ մեկի կողմից անտեսված չեն, առավել եւս եկեղեցու եւ կամ եկեղեցու սպասավորների կողմից։ Մաղթում եմ ուժ, կարողություն եւ նմանատիպ ծրագրերի առատություն մեր երկրում։ Ճամբարի միջոցով մի քանի օր փորձեցի հավատս Աստծո նկատմամբ ոչ թե վերականգնել, այլ ավելի մոտենալ այդ հավատքին, որովհետև ոչ միշտ է որ հաճախում եմ եկեղեցի կամ բարձրաձայն աղոթում եմ, դա միշտ եղել է իմ մտքում։ Մենք ունենք հանդիպումներ հոգևորականի հետ, որոնք անցնում են շատ ջերմ եւ հետաքրքիր մթնոլորտում, անմիջապես շփվել, տալ հարցեր հոգևորականին, ստանալ պատասխաններ, հետաքրքիր էր։ Մենք այսօր մասնակցել ենք Սուրբ Պատարագին, հիմնական նպատակը հաղորդություն ստանալն էր։ Մենք այս օրերի ընթացքում հանդիպել ենք հոգևորականների հետ, շատ հետաքրքիր էր նրանց հետ զրույցը, ես անձամբ ունեի բազմաթիվ հարցեր ուղղված հոգևորականներին, տարբեր թեմաներով եւ բարձեցի այդ հարցերի պատասխանը։ Ես այս ծրագրին մաղթում եմ նորանոր հաջողություններ, Աստված տա թող այս ծրագիրը շարունակական լինի, քանի որ
շատ ճիշտ մտահղացում է եւ շատ ճիշտ ծրագիր է։ Մասնակցել եմ ճամբարային ծրագրերին, որտեղ անցկացրեցինք 5 օր, ստացանք մեծ բավականություն, մասնակցեցինք հոգևոր դասերի, էլ ավելի ավելացրեցինք մեր հոգևոր գիտելիքները։ 5-րդ օրը մասնակցեցինք Սուրբ Պատարագի, ստացանք հաղորդություն։ Ստե բոլորը ինձ անծանոթ էին, լրիվ հետ մոտիկացել ենք, ընկերացել ենք ու հուսում եմ, որ այդ ընկերությունը կշարունակվի։ Այսօր երևի ամենահետաքրքիրն էր, որ մենք մկրտվեցինք։ Ես ցանկանում եմ այս ծրագրին հաջողություն, երկարակեցություն, շարունակական լինի։ Այսօր ես մկրտվեցի ու շատ շնորհակալ եմ Քրիստինային ու Աշակին ինձ քավոր կանգնելու համար, շատ մերսի իրանց։ Ու այստեղ է ողջ ազնագազմին, որովհետև իրանք բոլոր երեխեքի հանդեպ շատ ուշադիր են ու բոլորին մերսի, չեն թողում, որ իրանք դժվարություն ունենան։